Բարի երեկո, օր ծրագրի հիմնական թողարկման գլխավոր թեմաներն են. Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի Չինարի գյուղից դեպի հարավ-արևելք ընկած պետական սահմանի հատվածում ադրբեջանական զորքերը ձեռնարկել են դիվերսիոն ներթափանցման փորձ։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պաշտպանության համար զոհվել են 3 զինծառայողներ։ ՀԱՊԿ-ն ադրբեջանի կողմից իրականացված դիվերսիոն ներթափանցման փորձը սադրանք է համարել։ Պետությունն արժևորում եւ գնահատում է հայրենանվեր գործնեությունն ու ծառայությունը, հանրապետության կեցագործնեության տարբեր բնագավառներում ակնառու հաջողություններ արձանագրած անձինք պարգևատրվել են նախագահական նստավայրում։ Սահմանադրական բարեփոխումների գործընթացը ևս մեկ կարևոր հանգրվանի է հասել, խորհրդարանը գումարել է տարեվերջյան նիստը։ Մայրաքաղաքի տոնական գույները ուշադրության կենտրոնում Ստեփանակերտի փոքրիկ բնակիչներն են։ Ադրբեջանը կրկին սադրանքների է դիմել այս անգամ Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի Չինարի գյուղից դեպի հարավ արևելք ընկած պետական սահմանի հատվածում։ Ադրբեջանական զորքերի ձեռնարկած դիվերսիոն ներթափանցման փորձը զինված ուժերի ստորաբաժանումները չեզոքացրել են։ Ցավոք, մարտական գործողությունների ժամանակ հայկական կողմը կրել է կորուստներ։ Այսօր վաղարավոտյան Տավուշի մարզի Չինարի գյուղից դեպի հարավ-արևելք ընկած պետական սահմանի հատվածում ադրբեջանական զորքերը ձեռնարկել են դիվերսիոն ներթափանցման փորձ։ Զինված ուժերի ստորաբաժանումները չեզոքացրել են ադրբեջանական զորքերի նախաարձակ գործողությունները։ Հակառակորդը հետ է շփրտվել տալով զոհեր ու վիրավորներ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դիրքերի հատվածում։ Ցավոք, մարտական գործողությունների ժամանակ հայկական կողմը ևս կրել է կորուստներ։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պաշտպանության համար մղված մարտերի ընթացքում զոհվել են ավակ լեյտենանտ Շավարժ Մելիքյանը, շարքայիններ Էդգար Նարայանը և Էրիկ Աբովյանը։ Ըստ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի մամլոխոսնակ Արծրուն Հովանիսյանի վիրավորներից բացի, ադրբեջանական կողմն ունի վիրավորներ և զոհեր դիերից մեկը հայկական կողմում է։ Ադրբեջանական կողմը ժամեր շարունակ լռություն պահպանելուց հետո հանդես է եկել հայտարարությամբ, որում իրեն բնորոշ անհեթեթ ոճով փորձում է տեղի ունեցածի պատասխանատվությունը դնել հայկական կողմի վրա։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Հայաստանի զինված ուժերի տրամադրության տակ առկա են անհերքելի ապացույցներ ադրբեջանական կողմի նախաարձակ լինելու վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարել է նաև, որ ադրբեջանական կողմը սադրանքի ընթացքում կորուստներ է տվել։ Հայաստանի Հանրապետության զինծառայողները սպանվել են իրենց ծառայության վայրում։ Այս ֆոնին զավիշտալի են վերածվում պնդումները հայկական կողմի հետախուզական խմբի գործողությունների և ադրբեջանական զինվորականի անհետ կորելու մասին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը վերահաստատում է իր դիրքորոշումը միջազգային հետաքննության մեխանիզմերի ներդրման անհրաժեշտության վերաբերյալ, նման սանդրանքները կանխելու և զինադադարի միջազգայնորեն ստանձնած պարտավորությունների անշեղ կատարման վերահսկելիությունն ապահովելու նպատակով։ Ադրբեջանի կողմից իրականացված դիվերսիոն ներթափանցման փորձի կապակցությամբ, որը հանգեցրել է մարդկային կորուստների, խստագույնիս դատապարտել և զոհվածների հարազատների և ծառայեկիցներին խորին ցավակցություն է հայտնել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը։ Հայտարարության մեջ նշվում է, որ այս քայլով Բաքուն կոպտորեն խախտում է Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի գագաթնաժողովներին ձերբերված պայմանավորվածությունները, հիմնահարցը խաղաղ միջոցներով կարգավորելու վերաբերյալ հանձնառությունը։ Այսպես է Բաքուն պատասխանում Համբուրգում ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարների հնչեցրած հստակ պահանջին՝ անվերապահ պահպանել 1994-95 թվականների զինադադարի համաձայնագրերը։ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական գիրատեսչությունը պահանջել է, որ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրները սթափեցնեն իրենց կոչերը ու պահանջները հանդգնորեն արհամարող ադրբեջանական ղեկավարությանը։ Չի ուշացել նաև Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպության արձագանքը։ Կառույցը ադրբեջանի կողմից իրականացված դիվերսիոն ներթափանցման փորձը սադրանք է որակել։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժայի հայտարարության մեջ նշվում է, որ ՀԱՊԿ քարտուղարությունը խիստ մտահոգությամբ է ընդունել տեղի ունեցած զինված միջադեպի առնչությամբ
հանտարակությունը։ ՀԱՊԿ-ի անդամպետության տարածքում այս գործողությունները կառույցը դիտարկում է որպես սադրանք։ Մասնավորապես այս տարվա ապրիլին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում բավականին ծանր միջադեպի ֆոնին, որի ժամանակ կիրառվեց նաև զրահատեխնիկա։ Ի դեպ, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժայի հայտարարության մեջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն բառն ընդգծելը պատահական չէ։ Քաղաքագետ Սերգեյ Մինասյանի դիտարկմամբ դա նախազգուշացում էր Ադրբեջանին առ այն, որ սահմանային նման գործողությունները կարող են ունենալ որոշ իրավական քաղաքական հետևանքներ։ Պետությունն արժևորում եւ գնահատում է հարինանվեր գործնեությունն ու ծառայությունը, հանրապետության կենսագործնեության տարբեր բնագավառներում ակնառու հաջողություններ արձանագրած անձինք պարգևատրվել են նախագահական նստավայրում։ Արցախի Հանրապետության նախագահի նստավայրում այսօր տեղի ունեցել 2016 թվականի ապրիլի 2-ից 5-ն ընկան ժամանակահատվածում հակառակորդի կողմից սանձազերծված լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում ԼՂ-ի պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության ու խիզախության համար պաշտպանության բանակի մի խումբ զինծառայողների եւ ազատամարտիկների, ինչպես նաեւ Հանրապետության կենսագործնության տարբեր բնակավարներում ակնառու հաջողություններ արձանագրած անձանց պարգևատրման հանդիսավոր արարողություն։ 2016 թվականին Սպորտի ոլորտում բարձր արդյունքներ գրանցած արցախցի մարզիկները արժանացել են նյութական խրախուսման։ Միջոցառման ընթացքում ներկանները 1 րոպե լրությամբ հարգել են այսօր Տավուշի մարզում հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված զինծառայողների հիշատակը։ Արարողությանը մասնակցում էին հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, վարչապետ Արայիկ Հարությունյանը, պաշտոնատար այլ անձինք։ Այդ մասին պատմող ամբողջական տեսանյութը կներկայացնենք վաղվա թողարկումներում։ Այս գիշեր հակառակորդի շուրջ 40 անգամ հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության հակամարտ զորքերի շփման գծի տարբեր ուղղություններով, որի ընթացքում հրաձգային զենքերից արձակել է ավելի քան 750 կրակոց։ Առավել ինտենսիվ խախտումներ են արձանագրվել շփման գոտու արևելյան ակնայի ուղղությամբ։ Պաշտպանության բանակի առաջապատասխանաբաժանումները պատասխանատվությունների չեն դիմել։ Իրավիճակը լրիվությամբ գտնվում է հայկական ուժերի զգոն վերահսկողության ներքո։ Ադրբեջանական լրատվամիջոցների կողմից այսօր շրջանառության մեջ դրված տեղեկությունն առ այն, թե իբր հայկական ուժերի կողմից ակնայի աղդամի ուղղությամբ ձեռնարկված արկակոծության արդյունքում հրդեհվել է համանուն շրջանի Ահմեդ Աղալի գյուղիտներից մեկը, ոչ այլինչ է, քան սեփական ու միջազգային հանրության ապակողմնորոշելու պարզունակ քարոշչական հնարք։ ԼՂ-ի պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ չնայած հակառակորդի կողմից բարբերաբար առաջնագծում ձեռնարկվող սադրիչ քայլերին, պաշտպանության բանակի առաջապատասխանաբաժանումները, ինչպես երեք, այնպես էլ այսօրվա ընթացքում որևէ զինատեսակից պատասխանատվության չեն դիմել։ Արցախի զինված ուժերը շարունակում են հետևել հրադադարի պահպանման ռեժիմին և վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր ստորագրել է պետական կենսաթոշակների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին, պետական պաշտոններ զբաղեցրած անձանց սոցիալական երաշխիքների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին և գյուղատնտեսական կոոպերատիվների մասին օրենքները, հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Սահմանադրական բարեփոխումների գործընթացը շարունակվում է։ Նախագահ Բակո Սահակյանը նոր սահմանադրության նախագիծը ներկայացրել է ազգային ժողովի հավանությանը։ Խորհրդարանի տարեվերջյան լիագումար նիստի օրակարգում հիմնական հարցը սահմանադրության նախագծին էր վերաբերում, որը նախագահի ներկայացուցիչը արդարադատության նախարարը ամենայն մանրամասնությամբ ներկայացրել է շուրջ 1 ժամյա ելույթով, ևս 1.5 ժամ պատասխանելով պատգամավորների հարցերին։ Նախագահին առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը ազգային ժողովը եկել գրեթե ողջ կազմով։ Նախորդին Արցախում խորհրդարանական առաջին ընտրությունների 25-ամյակն է նշվել օրվա արդիվ, բոլոր գումարումների խորհրդարանների պատգամավորների հանդիսավոր ընդունելություն է կազմակերպվել։ Մեր երկիրը 25 տարեկան է եւ այդ 25 տարվա ճանապարհին մենք ունեցել ենք նաեւ բազմաթիվ կարեւոր իրադարձություններ, որոնցից հենց գլխավորներից մեկը կարելի է համարել առաջին խորհրդարանական ընտրությունները, որոնք մեր երկրում հիմ դրեցին համաժողովրդական ընտրությունների միջոցով քաղաքական իշխանություն ձևավորելու այդ ավանդույթին։ Հաջորդիվ, ըստ օրակարգի, զբաղվածության մասին ԼՂ-ի օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագծով խորհրդարան է եկել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը։ Նպատակը զբաղվածության ոլորտում ոչ այնքան արդյունավետ ծրագրերի դադարեցումն է և նոր ծրագրերի սկսելը, որոնք ոլորտի պատասխանատուի համոզմամբ ավելի արդյունավետ կլինեն։ Գլխադասային հանձնաժողովի դրական եզրակացությամբ օրենքն ընդունվեց։ Օրակարգի գլխավոր թեմա սահմանադրական բարեփոխումն է։
հանդիպումների ոլորտից էր, գործընթացը ևս մեկ կարևոր հանգրվանի է հասել։ Դեկտեմբերի 15-ին ստացել ենք Հանրապետության նախագահի նամակը, որտեղ նշված է, որ ղեկավարվելով ԼՂ Սահմանադրության 133-րդ հոդվածով և հիմք ընդունելով հանրաքվեի մասին ԼՂ օրենքի 7-րդ հոդվածը, Սահմանադրության նախագիծը հանրաքվեի դնելու վերաբերյալ համաձայնություն ստանալու նպատակով ԼՂ ազգային ժողովի քննարկմանն եմ ներկայացնում, ԼՂ նախագահին առընթեր Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի կողմից մշակված Արցախի Հանրապետության Սահմանադրության նախագիծը։ Սահմանադրության հետ կապված հարցերով ազգային ժողովում նախագահի ներկայացուցիչ է նշանակվել արդարադատության նախարար Արարատ Դանիելյանը։ Բանախոսն առաջարկում ազգային ժողովն էլ հաստատում է Սահմանադրության նախագիծը քննարկվելու է հատուկ ընթացակարգով։ Հաջորդ 70 րոպեն Արարատ Դանիելյանինն է։ Ամենայն մանրամասնությամբ ներկայացրել է նախագիծը շատ դեպքերում լրացուցիչ մեկնաբանություններով։ Գործողի համեմատ առաջարկվող Սահմանադրության առավելությունները նկատելի են լինելու նախ և առաջ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում։ Նախագծով նախատեսում են մեծ փոփոխություններ կապված այդ իրավունքների սահմանափակման վերաբերող հարցերին։ Եվ 78, 79, 80 հոդվածները համարագում են կարևորագույն սկզբունքներ, որոնք հենց հիմք են հանդիսանում իրավունքների սահմանափակման համար։ Դա համաչափության սկզբունքն է, որոշակիության սկզբունքն է, և իրավունքների սահմանափակումը երբեք չպետք է խախտի իրավունքների էությունը։ Պետական կառավարման կարգը նախագահականն է լինելու, գործող կիսանախագահականի համեմատ դա առավելություն է համարում արդարադատության նախարարը։ Առաջարկող մոդելով նախագահ և պետության գլուխը և միավնույն ժամանակ գործադիր իշխանության ղեկավար, այսինքն ինքը ոչ միայն իրավական պատասխանատվություն է կրում կառավարության գործունեության համար, այլ նաև քաղաքական։ Դրա հետ միասին խորհրդարանի լիազորությունները կընդլայնվեն։ Խորհրդարանը լինելու է 100%-անոց համամասնական։ Երաստիճան դատական համակարգի բոլոր դատավորներին բարձրագույն դատական խորհրդի ներկայացմամբ նշանակելու է ազգային ժողովը։ Խորհրդարանին կվերապահվի հաշպեքնիչ պալատի նախագահին և անդամներին նշանակելու գործառույթը։ Նախագահն ու պարլամենտը նույն օրն են ընտրվելու։ Նախագահի թեկնածու կարող է առաջադրվել խորհրդարանական ընտրություններին մասնակցող քաղաքական ուժը։ Նախագահն ու պարլամենտը կապված կլինեն փոխզսպման մեխանիզմով։ Նաև ուղղակի ժողովրդավարության գործիքներն են թարմացվում օրենսդրական նախաձեռնությամբ և հանրաքվեի պահանջով կարող է հանդես գալ նաև հասարակությունը։ Համադրությամբ նախատեսեն, որ մեր քաղաքացիներ 2.5% կարող են ստորագրահավաքի միջոցով օրինագիծ ներկայացնել խորհրդարան, և խորհրդարանը պարտավոր է այդ հարցը քննարկել։ Ընտրողների 10%-ը, մեր քաղաքացիների 10%-ը, ընտրական իրավունք ունեցողները կարող են դիմել ազգային ժողով, որպեսզի սահմանադրական փոփոխումներ տեղի ունենան հանրաքվեի միջոցով։ Իսկ ընտրողների 5%-ը կարող են նաև դիմել այդ սահմանադրական փոփոխությունները խորհրդարանական ճանապարհով իրականացնելու համար։ Համապետական հաջորդ ընտրությունները կկայանան 2020-ին, մինչ այդ կգործեն անցումային դրույթները։ Ի տարբերություն գործողի, առաջարկվող սահմանադրությունը ճկուն է լինելու։ Հոդվածների մեծ մասը փոխելու հնարավորություն կունենա ազգային ժողովը պատգամավորների 2/3 դրական քվեով։ Նախապես առաջարկվում էր 7 հանրային քննարկումներից հետո 14 հոդված հնարավոր կլինի փոխել միայն հանրաքվեի միջոցով, դրանց թվում սահմանադրականության և իշխանության թևերի հավասարակշռությունն ապահովող հոդվածներն են, իսկ նշված հոդվածների մի մասն էլ ոչ մի պարագայում չի փոփոխության ենթակա։ Առաջին, երկրորդ, 3-րդ և 163-րդ հոդվածները ընդհանրապես փոփոխության ենթակա չեն։ Նրանք այս սահմանադրության նախագծով նախատեսում են, նրանք վերաբերում են կարևորագույն սահմանադրական կարգի հիմունքներին և առաջարկում են, որ դրանք լինեն անփոփոխ, այսինքն դա երկրի ժողովրդավարության, ինքնիշխանության, իրավական, սոցիալական, հանրապետական կառավարման համակարգ ունենալու հետ կապված հարցերն են։ Գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը դրական է։ Հարցերի համար հերթագրված 7 պատգամավորները մոտ 25 հարց են ուղել գլխավոր բանախոսին։ Առաջին հարցին հաջորդած ընդմիջումից հետո Արսեն Արստամյանը իր հարցերը հանեց։ Տավուշում հակառակորդի դիվերսիոն գործողությունների արդյունքում զոհեր ունենք, լռության րոպեն նրանց հիշատակին է։ Հարցապնդումներին չի մասնակցում Էդուարդ Աղաբեկյանը, ելույթի իրավունքի համար է պայքարում և ստանում է այդ իրավունքը։ Ամեն ինչ չի իր սրտով, բայց կառուցողական երկխոսության է կողմնակից։ Քննարկումները ձևի չի պատկերացնում, ամեն դեպքում կփորձենք էլի կառուցողական առաջարկություններ տալ, պատրաստական ենք ցանկացած մթնոլորտում, միջավայրում, ֆորմատում քննարկել ցանկացած առաջարկ։ Առաջին ներկայացմանը միայն հարցեր են հնչել առաջարկությունների համար, խմբակցություններն ու պատգամավորները ժամանակ ունեն մինչև 2017 թվականի հունվարի 11-ը։
Նորեր Հովստեփյան, Հայկ Բաբայան, օր։ Այսօր տավուշում տեղի ունեցած իրադարձությունները սրբագրել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչապետի մոտ հրավիրված հանդիպման օրակարգը։ Դեկտեմբերի 4-ին կառավարության ղեկավարը որոշում էր ստորագրել հասարակական գործունեությամբ զբաղվող երիտասարդական կազմակերպությունների մի խումբ ներկայացուցիչների պարգևատրելու մասին։ Այսօր հանդիպելով երիտասարդների հետ, որոնց շարքում ինչպես գործող, այնպես էլ արդեն այլ ոլորտներում գործունեություն ծավալող նախկին հասարակական երիտասարդ գործիչներ են, վարչապետ Արայիկ Հարությունյանը արդարացել է նախ այսօրվա իրադարձություններին, ցավակցություն հայտնելով ադրբեջանական դիվերսիայի արդյունքում զոհված զինծառայողների ընտանիքներին։ Սա է մեր ճակատագիրը, մի կողմից առաջնագիծ, մարտական գործողություններ, մյուս կողմից էլ երկրի շենացում, զարգացում։ Երբ մենք ժամանակին օրինակ ենք վերում Իսրայելը որպես երկիր, որին հաջողվել է և երկիր զարգացնել և մարտական և ընդհանուր դիվերսիոն գործողություններ ունենալ, մեզ համար զարմանալի էր թվում, այսօր նույն վիճակն է Արցախի և Հայաստանի համար, Հանրապետության, որ մենք մի կողմից պետք է պատերազմենք, մյուս կողմից էլ կարողանանք ունենալ այնպիսի երկիր, որտեղ մարդկանց համար հաճելի լինի ապրել, նաև գնահատելով այդ ռիսկը։ Արցախի վարչապետի հուշամեդալով կամ պատվոգրով պարգևատրվածներից շատերը այս տարվա ապրիլին կամավորականների շարքերում էին։ Ունեն մարտական ծառայության մասին վկայող մեդալներ։ Ապրիլից հետո շարունակում են իրենց գործունեությունը։ Մեկը պետական ծառայության մեջ է, մյուսը կուսակցական աշխատանքով է զբաղված, երրորդը վերադարձել է հասարակական դաշտ, մշակույթ, կրթություն, հոգևոր ասպարեզ։ Ոլորտները, որտեղ իրենց կազմակերպչական ու մտավոր կարողություններն այսօր հայրենիքին սպաս են դնում երիտասարդները, բազմազան են։ Զայն սերունդն է, որ մեծանալով հարաբերական անդորի տարիներին մի քանի օրվա մեջ սովորեց ապրել պատերազմի օրենքներով և չհրաժարվեց ոչ միայն ամուր սահմաններով, այլև կուռ ներքին կառուցվածքով երկիր կառուցելու գաղափարից։ Այսօր գուցե թե առաջին անգամ շամպայնի բաժակները մնացին չպարպված, ի նշան հարգանքի իրենց նահատակ ընկերներին։ Ամանորին ընդառաջ ԼՂ-ի պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մալցականյանը հրավիրել է ծառայողական խորհրդակցություն, որին մասնակցել են բանակի հրամանատարի տեղակալները, շտաբի բաժինների և ծառայությունների պետերը, միավորումների և զորամասերի հրամանատարական կազմը։ Խորհրդակցության ընթացքում շնորհավորելով ներկաներին Գալիկ Ամանորի առիթով Լևոն Մալցականյանը ըստ ուղղությունների տվել է նաև հանձնարարականներ տոնական օրերին ծառայության հստակ կազմակերպման վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության Վերահսկիչ Պալատի խորհրդի անդամները նախագահ Իշխան Զաքարյանի ղեկավարությամբ դեկտեմբերի 27-ին այցելել են Արցախի հարավային ուղղությամբ տեղակայված փոխգնդապետ Արամ Հայրյանի հրամանատարությամբ գործող զորամասի մարտական դիրքեր։ Հյուրերին ուղեկցում էին Պաշտպանության բանակի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ գեներալ-մայոր Վարդան Բալայանը, ԼՂ գլխավոր դատախազ Արթուր Մոսյանը, միավորման հրամանատար գնդապետ Ջալալ Հարությունյանը։ Հյուրերը տոնական օրերի կապակցությամբ նախ շնորհավորել են դիրքապահ զինծառայողներին, այնուհետև ծանոթացել ծառայության կրման պայմաններին, հետաքրքրվել վերջին ամիսների ընթացքում առաջնագծում իրականացված աշխատանքներով։ Օրվա երկրորդ կեսին զորամասի շարահրապարակում հյուրերի և բարձրաստիճան զինվորականների մասնակցությամբ անցկացվեց հանդիսավոր միջոցառում, որտեղ Իշխան Զաքարյանը ծառայության ընթացքում ցուսաբերած խիզախության և նվիրվածության համար մի շարք զինծառայողների պարգևատրեց սառնարաններով և լվացքի մեքենաներով, իսկ զորամասին հանձնեց ՈՒԱԶ Մագնիսի սանիտարական մեքենա։ Միջոցառման ավարտին Պաշտպանության բանակի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ գեներալ-մայոր Վարդան Բալայանը, շնորհակալություն հայտնելով հյուրերին, կարևորեց բանակհասարակություն կապի շարունակական զարգացումն ու ամրապնդումը, փաստելով, որ նմանատիպ այցերը ոգևորում են զինծառայողներին և նպաստում նրանց ծառայության արդյունավետության բարձրացմանը։ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների ընթացքում բնակչության հանգիստը լիարժեք ապահովելու նպատակով ոստիկանության պետի կողմից հաստատված միջոցառումների պլանի համաձայն ոստիկանության ողջ անձնակազմը անցել է ուժեղացված ծառայության։ Ոստիկանությունը կոչ է անում ամբորնումով վերաբերվել ոստիկանության ծառայողների ներկայացրած օրինական պահանջներին և նպաստել հասարակական կարգի ու երթևեկության անվտանգության ուղղությամբ իրականացվող աշխատանքներին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության պետի կողմից հաստատված համապատասխան պլանի համաձայն ամանորյա տոնական օրերին ճանապարհային ոստիկանության անձնակազմը կանցնի ուժեղացված ծառայության։ Կոչ ենք անում հանրությանը ալկոհոլային խմիչքներ օգտագործելուց հետո չվարել տրանսպորտային միջոցներ,
հաշվի առնել, որ նման իրավախախտումներ թույլ տալով դուք ինքներդ պահում եք ձեր անվտանգությունը, ինչպես նաև ճանապարհային երթևեկության մյուս մասնակիցների անվտանգությունը։ Միաժամանակ կոչեմ անում նաև ձմեռային ժամանակահատվածում այն ճանապարհահատվածները, որտեղ առկա է ձյան կամ մեկասառույցի հատվածներ, երթևեկել ընտրելով երթևեկության առավել անվտանգ կարգավիճակ։ Օգտվելով առիթից, ցանկանում եմ շնորհավորել բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը և ցանկանալ անվտանգ երթևեկություն։ Կրթության, գիտության և սպորտի նախարարությունն այսօր ամփոփել է ավարտվող մարզական տարին տարեվերջյան հանդիպմանը, ոլորտի պատասխանատուները պարգևատրել են լավագույն մարզիկներին ու մարզիչներին։ Նրանց հաջողություններից կրթության, գիտության և սպորտի նախարարությունում գոհ են իսկ գալիք տարի թիրախում են լինելու օլիմպիական մարզաձևերը։ Այս ուղղությամբ Արցախցի մարզիկների ցուցանիշները գոհացնող չեն։ Տարեվերջյան ավանդական հանդիպմանը կրթության, գիտության և սպորտի նախարարը դրական է գնահատել մարզական տարին։ Ավարտվող 2016-ին Արցախցի մարզիկները մասնակցել են Հայաստանի, Եվրոպայի և աշխարհի առաջնությունների ու վերադարձել տարբեր կարգի մրցանակներով։ 2015-ի համեմատ այս տարի աշխարհի ու Եվրոպայի Արցախցի չեմպիոնների թիվը փոքր էր, բայց ընդհանուր առմամբ ավելի շատ էին մրցանակները։ Կարելի է ասել համարյա հավասարաչափ աչքի ընկան Ուշուի ֆեդերացիայի մարզիկները, սամբո ֆեդերացիայի մարզիկները, ավանդական կարատեից երկու դեռահաս աշխարհի չեմպիոն ունեցանք, միակ աշխարհի չեմպիոն մեծահասակներից Ուշուի ֆեդերացիան տվեց կունքֆու մարզաձևով։ Տարվա մրցանակակիրները դրամական պարգևներ են ստացել ոլորտի պատասխանատուներից, ձեռքբերումները գնահատում են, սակայն եղածով չեն բավարարվում։ Հայկ Խաչատրյան նորեր առաջ Հայաստանի Մուայ Թայ մարզաձևի կամեկ առաջնությունում նվաճել է առաջին պատվավոր տեղը, հիմա պատրաստվում է, որ փետրվարին Վիլնյուսում մասնակցի Եվրոպայի առաջնությանը։ Մասնակցել են մոտ 300 մոտ մարզիկներ, մինչև 71 կիլոգրամ քաշային կարգում մեծահասակներ ներգրավել եմ առաջին տեղը։ Մրցումը անցել է շատ լավ, մարզիկների պատրաստվածության կարգը եղել է բարձր, կարելի է համեմատել Եվրոպայի առաջնության նման մրցաշարին։ Համեմատաբար քիչ են Եվրոպայի ու աշխարհի առաջնության չեմպիոնները, շատ ավելի շատ են դեռահասների հաջողությունները։ Կրթության, գիտության և սպորտի նախարարության սպորտի վարչության պետը նկատում է, Արցախում մարզիկների սահուն սերնդափոխություն է, իսկ 2017 թվականին նախարարությունը հստակ քաղաքականություն է վարելու օլիմպիական մարզաձևերի ուղղությամբ։ Մեր խնդիրը նրանում է, որպեսզի այդ մարզաձևերից ձգտենք, որպեսզի օգնենք այդ մարզիկները, որպեսզի մասնակցեն Հայաստանի Հանրապետության տարբեր ուսումնամարզական հավաքների, տարբեր առաջնությունների, միջազգային առաջնությունների ավելի մեծ փորձ ձեռքբերելու համար։ Մարզաշխարհի ներկայացուցիչների հետ տարեվերջյան ամփոփիչ հանդիպմանը ոլորտի պատասխանատուները պարգևներ են հանձնել նաև մարզիչներին։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Ստեփանագերդի փոքրիկ բնակիչներին այսօր կրկին այցելել են ձմեռ պապնոդյուն Անուշը, մուլտիպլիկացիոն հերոսները։ Նոր տարին գլխավորապես փոքրիկների համար է կարևոր և նրանց տրամադրությունից է կախված տոնական մթնոլորտը։ Ստեփանագերդի քաղաքապետարանն էլ հենց այդ նպատակն է իրագործել։ Մանկական երազների աշխարհը վառ գույներով է առանձնանում մայրաքաղաքի քաղաքապետարանի նախաձեռնությունն էլ ամանորին ընդառաջ մեր փոքրիկներին ուրախ ու զվարթ տրամադրություն հաղորդելն է։ Պատասխանատվության մեծ բաժինը մշակույթի տան սաներն են իրենց վրա վերցրել՝ մուլտիպլիկացիոն հերոսների, ձմեռ պապի ու ձյուն Անուշի կերպարներում։ Յուրաքանչյուր մարդ անկախ տարիքից, սեռից, ազգությունից միշտ սպասումով է նոր տարվան սպասում։ Իսկ երեխաների մոտ դա միանգամայն ուրիշ հեքիաթ է, ուրիշ սպասում, որտև նրանք ամեն ինչ կապում են նոր տարվա հետ, սա միջոցառում է մեր երեխաների համար, մեր փոքրիկ բալիկների համար, որ ի կոչում են մենք կոչված ենք ամբողջությամբ անմնացոր ծառայելու այդ երեխաների։ Տոնական միջոցառումները արդեն մի քանի օր է տոնական տրամադրություն են հաղորդում մայրաքաղաքի փոքրիկներին։ Ձեր մթնոլորտում հայտնի մուլտֆիլմերի հերոսները տարաբնույթ խաղերով զվարճացնում են մանուկներին, հեքիաթային աշխարհի հերոսներն էլ կրկին ապացուցում են, որ հաղթում է բարին, իսկ այդ բարի ու հաղթանակած հերոսը սպասված ձմեռ պապիկն է։ Շատ ուրախ եմ, շատ լավ համերգ էր, մեզ բոլորիս դուր է եկել, շնորհավորում եմ բոլորին նոր տարին, ցանկանում առողջություն ու երջանկություն։ Մեր սիրելի հերոսներն են եկել, մեզ ուրախացել, մենք շատ ուրախ ենք իրանց տեսնել և նոր տարին
նոր տային թող լավն լինի։ Ես եկել եմ իմ փոքր քրոջ հետ, իմ փոքր քրոջը շատ ու եկավ այդ միջոցառումը, շատ հետաքրքիր է։ Շատ ուրախացավ, շատ ուրախացան երեխաները թե մենք։ Գեղարվեստական մասն իհարկե կարևոր ու անբաժանելի է, բայց բոլոր մանուկների համար նոր տարին նվերների հետ է կապվում։ Միջոցառման ավարտին փոքրիկներն իրենց հասանելիք նվերներն են ստացել։ 8580 երեխա մասնակցել են ամանորյա հանդեսներին, դրանք իհարկե եւ նախադպրոցական տարիքի 2700 երեխա նախադպրոցական տարիքի երեխաներ սկսած 2 տարեկանից, իսկ մնացածներ արդեն դպրոցական մինչև 6-րդ դասարանը ներառյալ։ Արդեն 5 օր ու ավելին 2 օր դպրոցներում, իսկ այսօր 3-րդ օրն է նախադպրոցական երեխաների համար հանդեսները շարունակվում։ Այսօրվա միջոցառմանը ներկա էին հիմնականում նախադպրոցական տարիքի երեխաներ, դպրոցականներն իրենց նվերները ստացել են դպրոցներում կազմակերպված տոնակատարությունների ժամանակ։ Հարություն Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Հաջելի Երուսաղեմ նաև շախմատի դպրոցում մեկնարկել է ամենամյա շախմատային առաջնությունը տարին, սակայն առանձնանում է մյուսներից շախմատիստները, հյուրընկալել են մեր հայրենակից աշխարհի ու Եվրոպայի մինչև 18 տարեկանների չեմպիոն, միջազգային վարպետ Մանուել Պետրոսյանին։ Ոգևորիչ է, երբ հայրենակից աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն է, բայց ավելի ոգևորիչ է, երբ նա իր շախմատային կյանքը սկսել է այստեղից։ Մանուել Պետրոսյանը կարևորում է այն 4 տարիները, որոնք անցկացրել է Ստեփանակերտի շախմատի դպրոցում։ Այդ տարիները նրա շախմատային հիմքն են հղկել ու ուղղորդել դեպի հաջող կարիերա։ Հիմքը դրվել է Արցախում, ես քանի որ այստեղ եմ ծնվել, այստեղ հաճախել եմ շախմատի դպրոց, հենց այս դպրոցն եմ հաճախել եւ այստեղ 4 տարեկանից իմ առաջին մարզիչը եղել է Արսեն Միրզոյանը եւ ինքը եւ ընդհանրապես շախմատի դպրոցը այստեղի շատ բան տվել, միջև 8 տարեկան, այս կարելի ասել, պարապել եմ եւ առաջի հաջողությունս 8 տարեկան մա եղել եւ աշխարհի առաջնություն 5-րդ տեղ եմ գրավել։ Բոլոր հաջողություններն է պարզավ որ կապված է հենց Ստեփանակերտի հետ։ Պատանի միջազգային վարպետն իր խորհուրդներով է կիսվել, վստահեցնելով փոքրիկներին, որ հաջողությունները սերտ կապված են աշխատասիրության հետ։ Հիշելով իր ուսուցչին, նաև խոստովանել է, որ այսօր Արցախում բավականին նպաստավոր պայմաններ են ստեղծված առաջընթաց ապահովելու համար, եւ որ գրոսմաստեր ուսուցիչ ունենալն արդեն իսկ մեծ հաջողություն է։ Հիմա այստեղ կա բարձրակարգ գրոսմաստեր մարզիչ Հովիկ Հայրապետյանը, դա շատ գովելի է եւ շատ մեծ հաջողություն է, որ գրոսմաստեր կա մարզիչ ու մոտ կարող են երեխաները պարապել եւ դա պարզապես ամեն տեղ չի որ լինում է, որ կարաս փոքր տարիքից արդեն կարող ես գրոսմաստերի մոտ պարապել։ Շախմատի դպրոցի տնօրենն էլ կարևորում է պահը, վստահեցնելով, որ շախմատի դպրոցի սաները առավել ոգևորված են ու նոր հաջողությունների կձգտեն։ Փոքրիկների համար աշխարհի չեմպիոնությունը դեռևս անհաս մի բարձունք էր թվում, բայց Մանուելին տեսնելով, նրանք այդ կարծրատիպը կհաղթահարեն։ Երեխաները մեծ ուրախությամբ ընդունեցին Մանուել Պետրոսյանին եւ շատերը արդեն երազում են իրան նման արդյունքներ ունենալ, փայլեն շախմատային ասպարեզում։ Այս մեծ խթան է հանդիսանալու այս հանդիպումը, որպեսզի մեր երեխաները եւ նախ ավելի լավ ճանոթանան մեր չեմպիոններին։ Դրանից բացի իրանք էլ ձգտեն, հասնեն այդպիսի նպատակին, սա երեխաների մեծ օգուտ կբերի։ Պատանի Մանուելի այցը դպրոցի սաների հիշողություններում միշտ վառ է մնալու, որովհետև նա նրանց համար հաջողության խորհրդանիշ է։ Հարություն Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Այսքանը դուք դիտում էիք հորցրագրի հիմնական թողարկումը, բարի գիշեր։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անբավարարություն առանց տեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հյուսիս-արևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը՝ գիշերը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 11 աստիճան տաքություն։